Սարգելի գործընկերներ, ուրախ ձեզ տեսնելու համար այսօրվա մեր հանդիպման հանգամանքները բոլորդ հայտնի են եւ տեղի ունեցել նախարարի փոփոխություն եւ տեղի ունեցածի հանգամանքները եղել են հրապարակային եւ ես դրա վերաբերյալ չեմ կարծում թե պարզաբանումներ տալու անհրաժեշտություն կա։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ պաշտոնաթող նախարար պարոն Վահրաձյանին համատեղ աշխատանքի համար եւ ուզում եմ շնորհավորել նորանշանակ նախարար պարոն Ղազարյանին, նա շատ հայտնի մարդի համակարգում մեղմ ասած, նախկինում նույնպես նախարարի կարգավիճակում եղել է, աշխատել է բավականին երկար եւ ըստ էության տիրապետում է մեր մարզական ոլորտի, երիտասարդության ոլորտի բոլոր խնդիրներին։ Իհարկե կասկածից վերև, որ մեր երիտասարդությունը եւ մեր սպորտը շատ մեծ պոտենցիալ ունի եւ մենք այդ պոտենցիալը լիարժեք իրացնելու համար պետք է առավել արդյունավետ մոտենանք խնդիրներին եւ կարողանանք առաջինը ոգի շնչել մեր մարզիկներին, երկրորդը պայմաններ ստեղծել, որպեսզի այդ ներշնչանքը, ոգևորությունը դառնա կոնկրետ արդյունք եւ իհարկե պետք է արձանագրված արդյունքները ըստ արժանավույն գնահատվեն։ Իհարկե ես չեմ կարծում եմ չափազանցություն չի լինի, եթե ասեմ, որ սպորտը պետական առանձնահատուկ նշանակություն ունեցող ոլորտ է, նույնիսկ կարելի ասել ազգային անվտանգության հետ առնչություն ունեցող ոլորտ է, որովհետև ամեն անգամ, երբ Հայաստանի դրոշը և օրներ կհնչում են համաշխարհային մարզական թատերաբեմերում, դա լրջորեն բարձրացնում է մեր երկրի հեղինակությունը սրանից բխող մյուս հետևանքներով։ Իհարկե դա այսբերգի երևացող կողմն է եւ այդ ամենը հնարավոր չի լինի, եթե մենք չկարողանանք պատշաճ մակարդակի վրա դնել մանկապատանեկան սպորտը, մեր դպրոցներում չկարողանանք պատշաճ մակարդակի բերել ֆիզիկական կուլտուրայի, ֆիզկուլտուրայի դասավանդումը եւ եթե այս տրամաբանությամբ նայենք սպորտը եւ ֆիզկուլտուրան եւ առողջ ապրելակերպը, արդեն շատ ավելի լայն իմաստով է ազգային անվտանգության խնդիր առավելևս 21-րդ դարում եւ ես կարծում եմ, որ մենք պետք է մտածենք ոչ միայն մարզական նվաճումների մասին, այլև արձանագրենք, որ մարզական նվաճումները առավել հավանական են դառնում այն ժամանակ, երբ ինչքան հնարավոր է մեծ թվով մարդիկ են զբաղվում սպորտով եւ ֆիզկուլտուրայով, այնպես որ սա իսկապես ռազմավարական ուղղություն է, եւ մեր խնդիրները ռազմավարական են եւ մենք գիտենք, որ մեծ խնդիրներ ունենք եւ մենք գիտենք, որ հնարավորությունների սահմանափակումներ ունենք, բայց մեր ընթացիկ ժամանակաշրջանի ամենաառանցքային քաղաքական իմաստն այն է, որ մենք ընդլայնում ենք եւ պիտի ընդլայնենք մեր երկրի, մեր ժողովրդի համար հնարավորի սահմանները եւ դա թերևս մեր ամենամեծ քաղաքական առաքելությունն է։ Պարոն Ղազարյան, ես ձեզ հաջողություն եմ մաղթում այս քաղաքական ծրագրի իրագործման ճանապարհին, բոլորիս եմ հաջողություն մաղթում, որովհետեւ սա իսկապես չափազանց կարևոր է եւ հույս ունեմ, որ մեր կառավարության գործունեությունը կնպաստի Հայաստանում առողջ ապրելակերպի խթանմանը, ֆիզկուլտուրայի եւ սպորտի հարահարճակմանը կամ տարածմանը եւ երիտասարդության ակտիվության, ակտիվ մասնակցությանը հանրային կյանքին, քաղաքական կյանքին, մարզական կյանքին, մշակութային կյանքին, որովհետեւ երիտասարդությունը իսկապես մեր ազգային պոտենցիալի ամենակարևոր կրողն է եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ պոտենցիալը իրացվի, բացվի եւ կոնկրետ արդյունքներ ունենա։
Շնորհավորում եմ եւս մեկ անգամ եւ ձայնը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն անվարճապես, շնորհակալություն հստակության համար նշանակելու։ Իրականում մենք առաջի տարին չգոր աշխատում ենք կոլեկտիվի հետ եւ ունենք իրական բազում ծրագրեր նորանոր, բոլոր այդ բարձրացած խնդիրները, որ նոր դուք ասացիք, մենք այդ ուղություններով ունենք ծրագրեր եւ ակնկալում ենք ձեր աջակցությունը իրագործելու այդ բոլոր ծրագրերը զարգացնելով։ Շնորհակալություն։ Իհարկե դուք կունենաք իմ աջակցությունը եւ այստեղ պետք է ուղիղ ասել, հիմնական խնդիրները ֆինանսական ոլորտի խնդիրներ են, այսինքն անհրաժեշտ ֆինանսավորում գտնելու։ Գիտեք, ընդհանուր առմամբ հետևյալ տրամաբանությունն է շատ կարևոր։ Տեսեք, մարդիկ բնականորեն եւ հասկանալիորեն ունեն պահանջներ կառավարությունից եւ պիտի ունենան պահանջներ կառավարությունից, սա բնական է։ Ես ուզում եմ ասել, որ այդ պահանջները լիարժեք հնարավոր չի լինի իրագործել, եթե այդ քաղաքացիները մենք բոլորս նույնպիսի պահանջկոտությամբ չենք վերաբերվում ինքներս մեր ունեցած հարկային պարտավորություններին։ Սա շատ կարևոր եռանկյունի է, որովհետև այն քաղաքացին, ով պահանջում է արդարացիորեն կառավարությունից որոշակի լուծումներ, ինքը նաև այդ լուծումների մասնակից է, որովհետև եթե ինքը պատշաճ իր հարկերը, օրինակ, վճարում է, ինքը իր պահանջատիրությունը ավելի է մեծանում։ Իհարկե մենք պետք է ապահովենք, որ քաղաքացին վստահ լինի, որ իր վճարած հարկերը չեն գողացվում, չեն մսխվում, եւ նկատի ունեմ, որ այս բոլոր հարցերը մենք պետք է լուծենք համագործակցությամբ։ Ես նոր գյուղատնտեսության նախարարությունում դրա մասին եմ խոսում, որ բնական է, չէ՞, որ բազմաթիվ ընտանիքները, մարդիկ պահանջում են, որ կառավարությունը քայլեր ձեռնարկի իրենց բարեկեցությունը ապահովելու համար, բայց հարցը հետևյալն է. արդյոք բոլոր մարդիկ իրենցից կախված ամեն ինչ անում են իրենք իրենց բարեկեցությունը ապահովելու համար? Վախենա, որ այս հարցի պատասխանը միշտ չի, որ դրական է, որովհետև շատ տեղերում մենք կարող ենք տեսնել մարդկանց, ովքեր օրեր են անցկացնում թաղային բիսետկաներում եւ ասում են՝ մի գործ լիներ աշխատեինք, այ որ գործ լիներ աշխատեինք։ Ես նոր գյուղնախարարությունում ուղղակի այդ մասին հիշեցի, երբ որ գնացել էինք Արարատի մարզ եւ արտադրողների հետ արտադրական տարածքներ էին գնացել, ընկերությունները ասում են, որ իրենք հենց այսօր էլ միշտ էլ պատրաստ են անսահմանափակ քանակությամբ, օրինակ, ընդունել ազնվամորի, մալինա, օրինակ, թութ, մոշ, սինդրիկ, շուշան եւ անսահմանափակ քանակությամբ, եւ կան մարդիկ Տավուշի մարզից, Կոտայքի մարզից, Սյունիքի մարզից, Լորվա մարզից, որ իրենք այդ մեխանիզմը ստեղծել են, աշխատում են եւ բերում են, եւ եթե շարունակում են դանել, նշանակում է դա շահութաբեր է, եւ բայց նրանց գործունեությունը բավարարում է պոտենցիալ պահանջարկի շատ չնչին տոկոսը։ Հետեւաբար, էլի ես չեմ ասում, թե բոլորը ամեն ինչ պետք է թողեն գնանք սինդրի քաղաքեր, ես բացարձակապես դա չեմ ասում, ես ասում եմ, որ այո, կառավարությունն պարտավորություն քայլեր ձեռնարկելու երկրում քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու համար, ամեն ընտանիքի բարեկեցությունը ապահովելու համար, բայց եթե որևէ ընտանիք ինքը ոչ մի բան չի անում ինքը իր բարեկեցությունը ապահովելու համար, շատ դժվար է հավատալ, որ կառավարությունը մի հատ այնպես հրեղեն կառավարություն կձևավորվի, որ կգնա այդ մարդկանց ստիպողաբար բան կանի, իրենց բարեկեցությունը կապահովի։ Եվ ես ուզում եմ էլի ընդգծել, որ նոր ժամանակները աշխատանքի ժամանակներ են, նոր ժամանակները աղքատության եւ աղքատությունից բողոքելու ժամանակներ չեն, նոր ժամանակները աշխատանքի ժամանակներ են, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի խրախուսենք աշխատանքը, այդ թվում պրոֆեսիոնալ սպորտը, որպես այդ սպորտը եւ նրա արդյունքները այո կարողանան ոգևորել նաեւ ուրիշներին, իսկ անելու համար պետք է երկրում աշխատող ավելացված արժեք ստեղծող, ինչպես ընդունված է ասել, հարկ վճարող, հարկերը պարտաճանաչ վճարող քաղաքացիների թիվը հնարավորինս
մեծ լինի։ Մեր խնդիրն այնպես անել, որ այդ վճարված հարկերը չգողացվեն և ծախսվեն առավել արդյունավետ։ Եվ այնպես անել, որ բնականաբար տնտեսական գործունեությունը, տնտեսությունը աճի և այլն և այդպես շարունակ, բայց ելի եմ ասում, կառավարությունը ինքը գործարան կառուցող չի, կառավարությունը ինքը պայմաններ ստեղծող է, որպեսզի նրանք, ովքեր ներդրում են անում, այդ ներդրումների անվտանգությունը երաշխավորի, օրինական գործունեության անվտանգությունը երաշխավորի, և ընդհանրապես մարդկանց քաջալերի էներգիա տա, հավատ տա, հույս տա, երաշխիքներ տան, որ սեփականությունը անձեռնմխելի է, որ իրավունքները անձեռնմխելի են, որ երկրում հաստատված է անկախ դատական համակարգ, օրենքի իշխանություն, կոռուպցիան արմատախիլի արված, այդ ամեն ինչը մենք կանենք, մի մասը արդեն արել ենք, որևէ կասկած չկա, որ մնացած մասն էլ կանենք, ես ուղղակի այսքան երկար ասում եմ ասելու համար, որ զարգացումը այն է, երբ մեզնից յուրաքանչյուրը իր բաժին աշխատանքը անում է, ես համոզված եմ, որ դուք ձեր բաժին աշխատանքը կանեք, դրա համար շնորհակալ եմ։